Good afternoon. Our guests this afternoon are two practicing attorneys, New York City attorneys, also members of Armenian Bar Association. And I am going to allow them to introduce themselves and maybe briefly describe their areas of expertise. Because this topic evolves around our community and to some degree our immigrants who perhaps just arrived to the United States, we decided to conduct this interview both in Armenian and in English, so everyone can understand the topic that is being discussed. I would like to begin with you. Please tell us about your areas of expertise and introduce yourself. Ես Irina Hovhannisyanն եմ, Hovhannisyan եւ Ռոդրիգես գրասենյակի գործադիր իրավաբան։ Նաև հայ իրավաբանների միության Նյու Յորք, Նյու Ջերսի, Կոննեկտիկուտ թևի տնօրենների խորհրդի անդամ։ Մեր իրավաբանական գրասենյակը գտնվում է Նյու Յորք քաղաքում, բայց մենք կարող ենք միգրացիոն ծառայություններ մատուցել բոլոր 50 ԱՄՆ նահանգներում։ Մեր իրավաբանները նաև խոսում են իսպաներեն, հայերեն եւ ռուսերեն լեզուներով։ Մենք դիմողներին կարող ենք օգնել immigrant ներգաղթային կամ non-immigrant վիզաների կամ արտոնագրերի դիմումների ձևակերպման հարցում մենք ներկայացնում ենք նրանց ապաստանի, ԱՄՆ-ի քաղաքացիության դիմումների, մարդասիրական արտոնագրերի, տաղանդավոր սպորտի, արվեստի եւ այլ բնագավառներում մեծ հաջողությունների հասած անձնավորությունների դիմումների գործընթացում։ Նաեւ հետևում ենք միգրացիոն դաշտում տեղի ունեցող փոփոխություններին։ Շատ կարեւոր ենք համարում մեր դիմողներին հայտնել այդ փոփոխությունների մասին։ ԱՄՆ-ում, ինչպես գիտեք, միգրացիոն ծառայությունները, միգրացիոն դաշտը կարող է փոփոխությունների ենթարկվել 1 օրում կամ շատ կտրուկ, եւ դիմողները պետք է հասկանան, որ իրենց իրավաբանի հետ կապը պետք է լինի առանց ընդհատումների եւ առանց խոչընդոտների։ Իրավաբանին պետք է բավարար ժամանակ տրամադրվի, որպեսզի նրանք կարողանան ճիշտ ձևակերպել բոլոր դիմումները։ Նաև կարևոր է, որ դիմողները հասկանան, որ առաջին խորհրդատվությունը պետք է լինի հենց փաստաբանի եւ իրավաբանի հետ, որովհետեւ այլ ոչ թե ազգականների կամ ընտանիքի անդամների հետ։ Նաև շատ կարևոր է հասկանալ, որ փաստերը միշտ տարբեր են, գործերը միշտ տարբեր են, կարող են թվալ նույն նման, կարող են կիսել նույն փաստերը, բայց բացառապես նման գործեր երբեք չեն լինում։ Ես ձեզ հարց ունեմ տալու, որովհետև ես օրինակ շատ մարդկանց հետ եմ շփվել, մանավանդ Հայաստանում, որ հարցնում են green card-ի վիզան դրգույթություն ունի։ Խաղարկությունը, այո, դեռ ունի։ Ուղղակի COVID համաճարակի պատճառով շատ էր լինում, որ չէին հասցնում, դեսպանատները չէին հասցնում տալ այդ ինտերվյուներ նշանակել եւ մարդիկ չէին կարողանում վիզաներ ստանալ, քանի որ վերջին ժամկետը վիզայի այդ խաղարկության հիմքով գալիս է սեպտեմբերի 30-ը։ Ամեն տարվա սեպտեմբերի 30-ը վերջին ժամկետն է վիզա տրամադրման համար։ Իսկ ես վերջերս Հայաստանում եի եւ ինձ հարցնում են այնտեղ, որ հիմա քաղաքացիություն կամ green card ստանալը շատ ավելի դժվարացել է Ամերիկայում, դա ճիշտ է։ Քաղաքացիությունը այո, որովհետեւ մարդիկ բնականաբար հիմքերը տարբեր են լինում քաղաքացիություն ստանալու, կարող է լինել ամուսնությունը, 5 տարի Ամերիկայում մշտական բնակությունը, բնականաբար կան նաև բացառություններ հիմնականում անգլերեն քննությունը հանձնելուց, եւ դիմողները պետք է հասկանան, որ եթե իրենք ուզում են դիմեն, որ առողջության հիմքով կամ ուրիշ հիմքով, եթե իրենք ուզում են դիմեն, որ անգլերեն քննությունը չհանձնեն, իրենք դա պետք է անեն հենց դիմումը ուղարկելուց եւ ոչ թե սպասեն, երբ որ նշանակվի ժամադրությունը եւ իրենք կան իմիգրացիոն ծառայություն եւ ներկայացնեն բժշկից ներկայացված թուղթը։ Դա պետք է արվի հենց սկզբից։ My name is Magardichian. I'm an immigration attorney here in New York City. I'm a solo practitioner. I have over 16 years of experience in business immigration and family-based immigration. I handle a lot of employment visas such as H-1Bs, L visas. I also deal with a lot of investors. I handle green card cases, employment-based cases, self-sponsored cases, and
a huge chunk of my practice is actually healthcare workers, physicians, pharmacists. Can you talk a little bit about healthcare workers? What does that mean exactly? Sure. There's a huge chunk of immigration that deals with doctors. So a lot of foreign doctors come in, they take an exam, then they enter their residency programs and continue to do a specialty and the fellowships. Most of these doctors come on a J1 visa, which is good for 7 years and enough time to finish their training. The J1 visa does have a 2-year foreign residency requirement, which obligates them to go back to their home country. But there's a way to get around the 2-year foreign residency requirement through a waiver process. And once the physician gets a waiver, if there's a couple of waivers, whether it's sponsored through the government or a hardship waiver, and then from there they can switch to a non-immigrant H-1B visa. Some doctors, through their research, qualify for an O-1 visa, and then they can pursue green card thereafter through employment-based or self-sponsored through extraordinary ability or national interest waiver. And that's pretty much what it is for doctors. But it is quite important, and we have quite an Armenian representation in the medical field. So especially there are a lot of foreign Armenians that come from Lebanon, Iran, Armenia, Syria. And it's, if we could bring them here, I think they'll be a great contribution to this country. Yes, exactly. Thank you very much for this information. Obviously, I'm in the presence of a very serious professional, so very high caliber. That brings me to my second question, which is, how do you use this knowledge? How do you use this expertise to help our community? Ես ծնված լինելով եւ կրթություն ստանալով Հայաստանում, ինքս լինելով ներգաղթյալ, կարծում եմ, որ ինքս մեծ բավարարվածություն եմ ստանում մեր այլ ներգաղթյալներին ԱՄՆ-ում մշտական բնակությամբ, այնուհետև քաղաքացիություն ստանալու դիմումների ձևակերպումների գործընթացներում օժանդակելուց։ Մենք ջանում ենք ապահովել մեզ դիմողների հետագա բարեհաջող կյանքի սկիզբը ԱՄՆ-ում։ Օգնում ենք նրանց արագ հաստատվել այստեղ։ Մենք բոլորս պետք է հասկանանք եւ գնահատենք այն դժվարությունները, որոնց միջով անցնում են մեր ներգաղթյալները։ Հատկապես այնպիսի մեծ քաղաքներում, ինչպիսին է Նյու Յորկը։ Այստեղ նրանց կարող են հանդիպել տարբեր տեսակի բարդություններ, ներառյալ ֆինանսական կամ կենցաղային, այնուամենայնիվ իրենց ներգաղթային փաստաթղթերի ճիշտ եւ գրագետ ձևակերպումը միգրացիոն ծառայության կամ դատարանի հետ մնում է որպես առաջնային խնդիր ներգաղթյալների համար։ Շատ հաճախ փաստաթղթերի գրագետ ձևակերպումը հենց ներգաղթյալների կողմից չի հաջողվում։ Միգրացիոն ծառայությունները շատ խիստ վերջնաժամկետներ են դնում նախատեսում, որոնք չի կարելի խախտել։ Եվ այդ ժամկետների արկայությունից ներգաղթյալները հաճախ անտեղյակ են լինում։ Ցավոք շատերի անցած միգրացիոն ճանապարհը եւ հետապնդումները նախկին բնակության երկրներում նաեւ պատճառ են հանդիսանում հետ տրավմատիկ ստրեսային խանգարումների։ Այն դիմողները, որոնք պատկանում են ապաստարանի կամ ընտանեկան բռնության զոհերի կամ նմանատիպ նուրբ խմբերին, շատ ավելի հակված են լրացուցիչ տրավմաների։ Նրանց մոտ տարբեր վախեր եւ հիասթափություններ են առաջանում, որի պատճառով հաճախ ուշանում են կամ բաց են թողնում օրենքով նախատեսված ժամկետները։ Երբեմն նույնիսկ հայտնվում են միգրացիոն դատարաններում։ Դա է պատճառը, որ համենքի ներգաղթյալ բնակչությունը պետք է ճանաչի եւ իմանա մեր տեղի հայ իրավաբաններին։ Պետք է շփվի այդ իրավաբանների հետ, այն իրավաբանների հետ, ովքեր խոսում են նույն լեզուն կամ կիսում են նույն մշակույթը, պատմությունը կամ հայ լինելու հանգամանքը։ Immigration is such a vast field and very complex field, and a lot of people think, oh, it's just so easy, I'll just fill out the application myself, but they can really fall into a pit. And it's such a great idea
and I encourage everybody to talk to a lawyer that knows how to navigate this field. Huge bureaucracy. It's huge bureaucracy. You're dealing with a bureaucratic immigration agency. You're dealing with consulates, U.S. consulates abroad, and especially now there's so many pressing questions that I had fellow Armenians ask me. Their loved ones are being stuck abroad, and COVID wreaked such havoc on everybody's lives, and families being separated, and not being able to get visas, and not being able to get reunited through family-based cases. And I think it's very important for us as attorneys to give back to the community and help them answer these pressing questions. I mean, for example, we have Armenians with Russian passports and their U.S. embassy in Russia closed. What's going to happen? I've been telling my clients, see if you can go to Yerevan. I had somebody ask me, oh, my brother is stuck. They were supposed to get a visa and they're from Iran. Well, only 2 posts process individuals from Iran, and it's Yerevan and Ankara, Turkey. Well, Ankara right now is not processing. So there are a lot of pressing questions, and I think it's great that, with my fellow immigration attorneys, Armenian immigration attorneys, that we are excited to hold an event and hopefully answer some pressing questions. It's fascinating to listen to you because I'm an immigrant myself and I have gone through that process, and I do know the importance of having a correct attorney to guide you through a really challenging and harrowing at times experience. So at the end of your words that you just said, both of you, you mentioned something about outreach, community outreach, and you mentioned something about the event. And prior to this interview, we're discussing about this exciting opportunity for our community, members of our community, to actually meet you in person. So if you can tell us a little bit more about what's coming up and the idea behind it and the purpose behind it. Եթե դուք ցանկություն ունեք հանդիպելու հայ իրավաբաններին, միգրացիոն ծառայություններ մատուցող հայ իրավաբանների, ինչպես նաև այլ իրավաբաններին, ուրիշ գործունեություն, ուրիշ դաշտերում իրավաբանական ծառայություններ մատուցող իրավաբաններին, մենք կհրավիրենք ձեզ ներկա գտնվելու միջոցառմանը, որը տեղի կունենա դեկտեմբերի 19-ին 1:30 Սուրբ Լուսավորիչ Մայր եկեղեցում, որը գտնվում է East 27 փողոցի վրա Մանհեթենում։ Նաև կցանկանայի անպայման նշել, որ հայ իրավաբանների միությունը իրավաբանական կլինիկա հիմնադրելու գործընթացում է հիմա գտնվում։ Այդ գործընթացը նախնական этаպներում է, ճիշտ է, բայց մենք հուսով ենք, որ եթե մենք հանդիպենք դեկտեմբերի 19-ին Սուրբ Լուսավորիչ Մայր եկեղեցում, կարծում եմ, որ դուք նաև հնարավորություն կունենաք հանդիպել այլ իրավաբանների, ոչ միայն միգրացիոն ծառայություններ մատուցող իրավաբանների, այլ նաև ուրիշ ոլորտների իրավաբանների, հայ ազգությամբ հայ։ So we're excited to announce an event on December 19 at St. Illuminator's Armenian Apostolic Church on 27th Street here in Manhattan at 1:30 p.m. December 19. And we'll host this event with fellow immigration attorneys, and everybody can bring their immigration questions, and we'll try to give answers as much as we can, and hopefully this will lay a foundation for a clinic, and we can do this on an ongoing basis and help the community. I would like to thank you both for this very interesting, informative conversation, and most importantly, we would like to invite the members of our community and our audience to this important event. We'll miss the opportunity to meet our professionals in person, and thank you very much and have a good day.